Gelmegel arkayazını. Masıp arkaya, masıp arkayaznik. Kızı atatıyor, lure tarat vum. Per aklora açkınız jamanelu. Takavoricinlerim, aproh takavorlerin harçer petketa. Ahusar sape pepatum bolorin. Adamantները որտեղ տիրում է լրություն Չինը խոսում է պոզա թակավորը Ադամանտները երևի օվկիանոսներում Ուրիշ պատասխան Մականջալ կալամրջունն ունի այդպիսի ադամանտներ Ասում է ագահա թակավորը Հա-հա-հա-հա ոչ Adamantները սրտում են ապրում Հրաժը պիտա հրաշքա պատասխան Վերաթակավորության թակավոր է թակադրվում Արքայազնիկը Ամնակարևոր գաղտնիքը Adamantները աչքասրտում են ապրում I say so, you'll have to pack your things.